Daniel Loyanisyan-ի այդ քայլը որևէ ձևով ոչ կարող է մեղադրել, ոչ ոչ ունել, ինքը իր ցանկությամբ ընդհանրապես ուսուցանը, ինքը իր ցանկությամբ ցանկանում է դուրս գալ, որևէ խնդիր չեմ տեսնում, իրեն հաջող հասարակական գործունեություն եմ մաղթում։ Հետիացակություն կա։ Բոլորս էլ ինչ-որ մի պայ հիասթափություններ ապրում ենք, երբեմն նաև մեր սպասելիքները չլինելու հետ կապված, որևէ խնդիր այդ ուղղությամբ չեմ տեսնում, Դանիել Լոյանիսյանի նման մեր ուսուցչում շատ երիտասարդներ կան, որոնք… Այո, Յանը մա, այո, տեսքով չէ, այդ ակտիվությամբ նկատի։ Ես ես այդ հարցին կպատասխանեմ։ Իր նման երիտասարդներ, ակտիվ երիտասարդներ շատ կան ուսուցչում և որևէ խնդիր չկա, եթե նրանցից մի մասը դուրս գա, ուսուցչում երիտասարդներ են գալիս, այնպես որ խնդիր չեմ տեսնում։